Անկախ նրանից մենք ոնց ենք վերաբերվում այդ մարդկանց, այնուամենայնիվ Գյումրիի սցենար չկրկնվեց, որտեղ այնուամենայնիվ Գյումրիում Վարդան Ղուկասյանը եւ Մարտուն Գրիգորյանը խարիզմատիկ լիդերներ էին տեղական մասշտաբով։ Այստեղ ընդդիմությունը չուներ իր ներսում, Այդ կարգի խարիզմատիկ լիդեր չուներ։ Եկեք համաձայնվենք։ Ամենայն հարգանքով Սևակի հանդեպ, ինձ որում ասեմ, նրա գլխավորած դաշինքը եւ ընդդիմադիր բոլոր սեգմենտներից միակն էր, որ շատ արդյունավետ ընտրարշավ վարեց ու բավականին տպավորիչ ձայներ ստացավ, եկեք շատ անկեղծ լինենք։ Այնուամենայնիվ Վարդան Ղուկասյանի եւ Մարտուն Գրիգորյանի խարիզման ունեցող մեկը չկար, որը այնպես կոնսոլիդացներ ընդդիմադիր էլեկտորատը, որ ԿՊ-ն մանևրելու հնարավորություն չունենար։ Այս դեպքում տեսանք, որ այդ մանևրելու հնարավորությունը ունեցավ եւ կարողացավ ջախջախիչ հաղթանակ իհարկե չի տարել, բայց կարողացավ այնպիսի արդյունքով եզրագծին մոտենալ, որ միայնա իշխանություն կարողանա ձևավորել։